արդարադատության հետ կապված պրոբլեմների մասին ասել եմ, այո, էդ էլ է հարց։ Էդ էլ է հարց, որ այդ նույն երդվյալ ատենակալների հետ կապված, հա միշտ երբ որ ասում են, չէ, այս մեր երկրում խնամի մարդիկ շատ են ճանաչում։ Չհասկացան, բայց այդ քննիչին մարդ չի ճանաչում, այդ դատախազին մարդ չի ճանաչում, դատավորին մարդ չի ճանաչում, դատախազին մարդ չի ճանաչում։ Այսինքն այդ ով ասել է, որ այդ մարդիկ ավելի արդար են, քան Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի։ Ես հիմա ասում եմ, ոչ, ուղիղ հակառակն է։ Ուղիղ հակառակն է։ Եվ արդարությունն արդարադատությունն է, պետք է կապ ունենա ժողովրդի հետ։ Ինչպիսին էլ լինի այդ արդարադատությունը, ժողովրդի արդարադատությունը արդարադատությունն է։ Նույնն էլ ընտրությունը։ Հիմա մենք ասում ենք, այն ժամանակ էլ 96-ին էլ այն հետագայում բահու չենք թողելու սրան ընտրի, բահու չենք թողելու նրան ընտրի։ Չհասկացա։ Մենք թողելու ենք, ում ուզում եք ընտրեք, ժողովուրդ ջան, ընտրեք, վայելեք։ Ну դժվար վայելեն, բայց այնուամենայնիվ։ Արման Եղոյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես ուզում եմ խոսենք Հայաստանում ներդրումային միջավայրի մասին եւ դրա հետ կապված խնդիրների մասին, ներդրումային։